նույն հայտարարագրերից մենք տեսնում ենք բույթի եւ եկամտի, որ փոխկապակցված անձինք, ընդ որում այդ նույն հանրային ծառայության մասին օրենքով կարգավորվող այդ ինստիտուտը հայտարարագրման նույնպես կատարյալ չի, այսինքն հնարավոր է շատ այլ փոխկապակցված անձանց չերևալը, ասենք եթե ասենք այդ բարձրաստիճան պաշտոնյայի պաշտոնատար անձի տղան կամ աղջիկը իր հետ չի ապրում, նա այնտեղ նա չի հայտարարագրում իր գույքը եկամուտները, իսկ ով ասաց, որ նրանք չեն կարող այսպես ասած կոռուպցիոն այդ գործարքների, կոռուպցիոն դրսևորումների այդ անձի բարձրաստիճան պաշտոնատար անձի կոռուպցիայի արդյունքում իրենք չհարստանան, սա մի հարցն է։ Երկրորդ խնդիրը իհարկե այդ ապացուցելու, սա իհարկե եթե մենք նայում ենք, իհարկե դա բավականին այսպես ասած առաջադեմ մոտեցում է, եթե մենք վերցնում ենք արևմտյան ստանդարտներ, այո, ամերիկյան կանխավարկածի դա այսպես ասած դրսևորումն է, բայց բնականաբար ճիշտ կլիներ, եթե պետությունը պետք է ապահովի դա, որը սկզբունքորեն ես չեմ քննադատում, բայց այդ դեպքում պետք է պետությունը հստակորեն ունենա քաղաքական կամք այդ ամենը բացահայտելու, ապօրինի հարստացման երևույթները, այդ դրսևորումները։ Պատիժը մենակ ազատազրկումն է, պաշտոնատար անձանց դեպքում ավելի շատ է, այլ պատիժի համակարգ չեք գտնում, որ պետք է ընդգրկել։ Գիտեք ոնց, այդպես ես չեմ խորացել այդ հարցերում, որովհետև իմ անձնական կարծիքը այն է, որ այդ ինստիտուտի ներդրումը պետք է շատ զգուշորեն արվի Հայաստանի նման երկրներում, առաջին հերթին հաշվի առնելով այն, որ մեր մոտ գոյություն ունեցել է և գոյություն ունի, և մենք ունենք շատ օրինակներ, երբ կոռուպցիոն հանցագործության մեղադրանքով նախկին պաշտոնատար անձանց, որոնք դարձել են ընդդիմադիր, նրանց ձերբակալում են, այսինքն այդ մտավախությունը իմ մոտ միշտ եղել է, որ սա չօգտագործվի ընդդիմության, այսինքն նրանք, ովքեր նախկինում եղել են պաշտոնատար անձինք իշխանությունում, հետո անցել են ընդդիմություն, միայն նրանց դեմ չօգտագործվի, որովհետև սա իսկապես այսպես ասած երկսայրի սուր է, սա կա, եթե ճիշտ կիրառվի, դա շատ մեծ կարող է էֆեկտ ունենալ, բայց եթե նայում ենք մեր իրողությունները, դա շատ վտանգավոր է դառնում, երբ որ լավագույն դեպքում դա ուղղակի չի կիրարկվի, և ասենք մեր կազմակերպության հակակոռուպցիոն փորձագետը ինքը ուսումնասիրել էր, ասենք նույն Լատինական Ամերիկայի փորձը, այնտեղ այդ օրենքը կա, և այնտեղ շատ հաճախ եղել են այդպիսի դեպքեր, կամ մեկ այլ ասենք իրավիճակ է եղել նաև, երբ ուղղակի չի աշխատել այդ օրենքը, մենք տեսնում ենք մեր իրականության մեջ շատ ու շատ, նույն գույթի եկամտի հայտարարագրման հետ կապված շատ ու շատ լուրջ խնդիրներ կան, և դա ուղղակի չստացվի այնպես, որ նույն խնդիրներն էլ այստեղ, այսինքն դա չդառնա այն գործիքը, վախենում եմ, որ կարող է չդառնալ այն գործիքը, որի արդյունքում կոռուպցիան իսկապես լրջորեն կկանխարգելվի, նույն գույքի եկամտի հայտարարագրման կամ հանրային ծառայության մասին օրենքի այլ դրույթներ ստեղծում էին այդ հնարավորությունները, նայեք այդ էթիկայի հանձնաժողովները, երբ որ մեր կազմակերպությունը ուսումնասիրություն անցկացրեց, փաստորեն մեկ նիստ է արվել այդ հանձնաժողովները, տարբեր նախարարություններում ստեղծվել է այդ հանձնաժողովը և վերջ, այսինքն կամ կոռուպցիոն շատ հանցագործություններ, որոնք ԳՐԵԿՕ-ի կամ տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության կողմից առաջարկում էին որպես հանձնարարականներ, որոնք ընդունվեցին, ասենք ազդեցության չարաշահում, երբ որ նայում ենք վիճակագրությունը, տեսնում ենք այդպիսի հանցագործություններ չկան, ու նման շատ այլ կոռուպցիոն հանցագործություններ, որոնք էլ չեմ ասում, որքանով թույլ և անկատար է
այն մեխանիզմները, որի միջոցով հնարավոր կլինի պարզել բյուջետային մսխումները, բյուջեի թալանը, նույն վերահսկիչ պալատը, երբ որ վերհանեց այդպիսի դեպքեր, իրողություններ, դրանց, այսպես ասած, հետամուտ լինելը այդպես էլ անհասկանալի դարձավ, ինչ է տեղի ունեցել, այսինքն այդ մեխանիզմները պետք է արկա լինեն, իսկ այդպիսի մեխանիզմների արկայությունը հնարավոր է միայն իրական քաղաքական կամքի դրսևորմամբ։